Այսավի սակարտոլոս լիդերս կախա Միկայասը դա միստանագունդելև զուգդիդիս ծենչի ավտոման կանադայի ճախատ պարուլի վիդեո չանածերաբիտքի դաստուր դեպարում ավարյային սինիրաբուլի իղո Միկայա ամբոպսրոմ ավարյայ Իստորիա 25 մայիսից ղեբա ռոդեսեց կախա Միկայիասը դա միս թանագունդելև զուգդիդիս ծենտրշի ավտոման կանադա էջախատ։ Ավտոսանգզավո շեմտխովիս մունածիլ է իրեպմա դայիցավի սակարտրոլոս ծևրեպս ինցիդենտիս պիս Ավարի ուլի սիտուածի առանայիր իմ չենտխով իմպերի առապերի արգոպիլա, սու միդիոտը դա ախովի դորի սամի մանքանա անխելա սպարտեկ իրազերը։ Պատրուլի ապորմեպս ոգսպս, արդ էր չարի մաս, դա ամիթիպ շորդեպիտ, մերը իսինի միրեք ավեն մեմ իմ խավսես Իստրոմ ավտոսակզավո շեմտխովա ինսցենիրը բուլի իղո պարոլի վիդեո չանածերի դաստոր դեպարոգոր ծիրկովա ավարիա իմիստույս դա իգեք մարում դայիցավի սակարտվոլոց ռիգեպշի ագենտի չայեն երկտ։ Կախա Միկայիասը մտքիցեպիտ ադամիանի ռոմելից կադրշի չան սպեցիալորի օպերատի ուլի դեպարտամենտիս ագենտի Նիկա Ակոբիա ռոմելից նատեսավս դայիցավի սակարծոլոս ձևր սալիկը գետիաս դագեք միլի պրովոկացի Կախա Միկայի ամպակտան դակավշիրեպիտ գամոծի է բաս արմի մարդոս, ռատգան միսիտք միտ մզգավսի պրովոկացի է բիստորետ սամարդլ դամցավուծխը բպշի եգեք մեպա։